Հարգելի գործընկերներ, ձայնը տրվում է հաշվի չանձնախմբի նախագահ Նարեկ Բաբայանին քվեարկության արդյունքները ներկայացնելու համար։ Շնորհակալություն, հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ։ Կենտրոնական բանկի խորհրդի անդամի ընտրության համար առաջադրվել է Արտակ Մանուկյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 85-ը։ Քվեատուփում առկա էր 85 քվեաթերթիկ, անվավեր չկար։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Արտակ Մանուկյան, կողմ 65, դեմ 20։ Այսպիսով Արտակ Մանուկյան ընտրվել է Կենտրոնական բանկի խորհրդի անդամ։ Ամեն դեպքում շնորհակալ եմ։ Ունեք խոսք ասելու Կարճապահ Մանուկյան։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ թեկնածությունը հաստատելու համար։ Ինչպես ասում են ամեն մարդ, գործով արժանի լինում իր անձի շուրջ ստեղծած կերպարին, ես կփորձեմ այդ բարձր նշաձողը, որը մատնանշվեց ազգային ժողովին, առնվազն 100 պատշաճի դա այդ բեռը տանեմ։ Շնորհակալ եմ բոլորից։ Շնորհակալություն։